Ձեզ Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ֆուտբոլի Եվրոպայի գավաթը վերադառնայ 2021-ին Նիցցա Ֆրանսիա։ Քիշերը Ջաւախքի մեջ երկրաշարժ տեղի ունեցեր է։ Մոսկվան կակնկալէ, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելութիւնը շուտով կայցելէ Արցախ, Ռուսաստանի Թաշնության արդաքին գործոց նախարարություն։ Ամերիկա Միացյալ Նահանգներ, Թուրքիային F-35 կործանիչներ մատակարարելու արգելքը չի վերցվիր։ Հասան քեֆի քարանձաւները զբոսաշրջային վայր կթարնան։ Պատերազմի իմ աչքերով Սարյանի տուն-թանգարանը խորհրդանշանական ցուցահանդես կներկայացնե։ Հայաստանի պետական ջազ-նուագախումբը ռետրո ջազ համերգինգը հնչեցնե 20-րդ դարի քոհարները։ Դայքի հայկական հուշարձաններու ճակատագիրը Ռաֆֆի Քորթոշեան։ Մենք ուրախ հաստատենք, որ konifasportsbet.io 2021 ֆուտբոլի Եվրոպայի գավաթը տեղի ունենա Ֆրանսիայի Նիցցա քաղաքին մեջ 2021 թվականի հունիսի 9-19-ը։ Մենք նաև շատ հպարտ ենք տեղեկացնելու, որ հետևյալ թիմերը նվաճարեն մրցաշարի ուղեկիր, և գիրակի օրը կայանալիք վիճակահանության ժամանակ պիտի բաժնվին 3 խումբերու 4 թիմերեն. առաջին զամբյուղ՝ Նիցցա շրջան, հարավային Օսետիա, Բաթանիա, Աբխազիա. երկրորդ զամբյուղ՝ Սաբմի, Արեւմտեան Հայաստան, Հյուսիսային Կիպրոս, Արցախ. երրորդ զամբյուղ՝ Սիցիլիայի երկիր, Չամերիա, Սարդինիա, Գերնոֆա. Կոնիֆայի եվրոպական նախագահ Ալբերտ Ռիշիոն նսավ, «Մենք ամենամիս սերդորեն կհամակորձակցինք Նիցայի տեղական կոմիտեի հետ, այն ժամանակ, երբ Կոնիֆան որոշում կայացուց հյուրընկալվիլ այնտեղ օգոստոսի ամիսը. COVID-19-ի պայմաններուն մենք կաշխատինք նախազգուշական միջոցներու վրա բոլորի անվտանգությունը ապահովելու համար. Բոլոր թիմերը ստիպված կլան անցնելու COVID-19-ի թեստ, նախքան Նիցցա թռիչքը. Վայրեջքեն ետ կանոնք եւս մեկ թեստ կհանցնեն տեղի գազմագերբության անոնց առողջությունը ստուգելու նպատակով. Անավելցուց Կոմիտեն հպարտ է Եվրոպայի համար անցկացվող այն զանգվածային մրցաշարով։ Առաջին անգամ մենք ունենք 12 թիմեր և կարող ենք տեսնել Գորնոլի և Սարդինիայի պես նոր ֆեդերացիաներ, որոնք երբեք չեն եղած նախորդ մրցաշարներում։ Մրցաշարին կմասնակցին հարավային Օսետիան, մեր կորձող Եվրոպայի չեմպիոնը։ Գցանգանայի հաջողություն մաղթել բոլոր թիմերուն։ Եվրոպական կոմիտեն նույնպես անհամբեր կսպասի համագիրներու հետ համագործակցությանը և մրցույթի մեկնարկեն առաջ 5 լեզվով մեկնաբաններ։ Մայքու Ջոյի մեր ուղիղ եթերի լուսապանման համար մրցաշարի յուրաքանչյուր խաղին ավելի քույն հաղորդելու համար։ Գխնդրենք նկատի ունենալ, որ գա բահեստային թիմերու ցուցակ։ Կոնիֆան ուրախ է ողջունելու մեր բոլորը, որակավորված թիմերուն այս ամռանը Նիցայի մեջ անցկացվող sportsbet.io ֆուտբոլի Եվրոպայի գավաթի խաղարկությանը։ Նախագահ Արմեն Աբրահամյանը ողջունել Ֆրանսիայի Նիցցա քաղաքի մեջ Կոնիֆայի Եվրոպայի առաջնությունը կազմակերպելու այս որոշումը։ Անհիշեցուց, որ վերջին անգամ մենք հանդիպերենք Արցախի մեջ 2019 թվականի նախքան պատերազմը։ Արցախի Ստեփանագերդ քաղաքին մեջ Ստեփան Շահումյանի անվան մարզաթաշտին մեջ հավաքված ավելի քան 45,000 հայեր կաչակցեին Արեւմտեան Հայաստանին։ Այսօր ես կդիմեմ Եվրոպայի մեջ գտնվող Արեւմտեան Հայաստանի դարակիր հայերուն, որպեսի ներկա գտնվին և սադարեն ոչ միայն Արեւմտեան Հայաստանի ասկային հավաքականին հաղթանակի հասնելու համար, այլ և նաև աչակցին Արցախի թիմին, այնպես ինչպես այն արցախցի երեխան, ով գրելով Արեւմտեան Հայաստանի թրոշը գվազերը Ստեփան Շահումյան մարզաթաշտին մեջ խորհրդանշելով մեր ասկի աբական։ Ես հույս կտնեմ վրա մարզաթաշտերը լեցնելու համար։ Գեցեն բնիկ ժողովուրդները, գեցե Արցախը, գեցե Արեւմտեան Հայաստանը։ Ջաւախքի մեջ երկրաշարժ տեղի ունեցեր է, այսօր քետնյա ցնցումները քրանցվեր է քիչերը դեղական ժամանակով 1:23-ին։ Նախնական տեղեկատվության համաձայն երկրաշարժի էպիկետրոնը գտնվեր է Նինոց Մինթայի մունիցիպալիտետի Սամեպա և Թմանիսիս մունիցիպալիտետի Իրքանջաքյոգեն ոչերու։ Երկրաշարժի ուշքնությունը էպիկետրոնին գազմերը 3.2 բալ 10 կիլոմետր խորության վրա, զոհեր և ավերազություններ չկան։ Ռուսաստանը կակնկալ է, որ մոտ ժամանակները տեղի ունենա ՅՈՒՆԵՍԿՕ-ի նախնական առաքելության այցը Արցախ և Ադրբեջանի հարագից շրջաններ։ Այս մասին ջոբազրույցի ժամանակ ասաց Ռուսաստանի Թաշնության արտաքին գործերու նախարարի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան գքրե Panorama.am-ը։ Որքանով ես գիտեմ, փանակցություններ կան ՅՈՒՆԵՍԿՕ-ի նախնական առաքելություն Արցախ և Ադրբեջանի հարագից շրջաններ կազմակերպելու շուրջ։ Հուսով ենք, որ նման ուղևորություն տեղի ունենա մոտ ապագային և պարզապես կնպաստե տարածաշրջանի մեջ փոխադարձ վստահության ամրապնդմանը, ասաց Զախարովան։ Հիշեցնենք, որ թեկտեմբերի 21-ին ՅՈՒՆԵՍԿՕ-ի քարտուղարությունը հրապարակային հայտարարեց, պատրաստ է Արցախ և հարագից տարածքներ ՅՈՒՆԵՍԿՕ-ի փորձագիտական առաքելության ուղարկել, սակայն Ադրբեջանը համաձայնություն չէ տված։ Ամերիկյան գոմը հերթական անգամ հայտարարել է, որ ռուսական S-400 հոբ համակարգեր քնելու համար Թուրքիայի նկատմամբ կիրառված F-35 կործանիչներու մատակարարման արգելքը չի վերանայվիր։ Ըստ Defense One-ի, Պենտագոնի խոսնակ Ջոն Քիրբին մամուլի ասուլիսի ժամանակ անդրադառնալով թեմայի նսեր է. Թուրքիան ՆԱՏՕ-ի շրջանակներուն մեր կարևոր տաշնակիցն է, սակայն Անկարայի գոմը S-400 համակարգերու քնման որոշումը գահագասե որպես Ամերիկա Միացյալ Նահանգներու ու ՆԱՏՕ-ի տաշնակից անոր բարդավորություններուն։ Մեր թիրք որոշումը չէ փոխված,
400-ը անհամադեղելի է F-35-ի հետ, Թուրքիան այդ պատճառով հերացվել է կործանիչներ ու ծրագիրեն։ Արեւմտեան Հայաստանի հասանք եւ հնագույն մշակույթի քաղաքը, որը հյուրընկալած է տասնյակ քաղաքագործություններով եւ ականատես եղած է հազարավոր դարիներ ու պատմության, ամբողջովին ջուրի դակ չի անցած։ Քարանձավները, որոնք մնացել են հին ժամանակներեն մինչեւ մեր օրերը, կշարունակեն ուշադրություն գրավել իրենց շքեղությամբ։ Այս բոլոր քարանձավները աբակային գնոբաստ են ինչպես զբոսաշրջությանը, այնպես էլ դնդեսությանը։ Այս տարին կսկսին բեղումներու եւ երկարատև վերանորոգման աշխատանքները։ Էլուսու ամբարտակի ջրային ռեսուրսները այլ ընդրանքային տուրիստական ռեսուրսներու հետ միասին գտիդվին որպես պատմության, մշակույթի, սպորտի եւ բնական ቱրիզմի ոլորտներ։ Բոլոր այցելուները կձանոթանան ավելի հաճելի հասանքի հետ, երբ իրականացվի անոր աստիճանական կանաչապատումը եւ շրջակայքի բարեկարգումը։ Պատերազմի սպերի նախագիծի շրջանագին Մարդիրոս Սարյանի տուն-թանգարանը գյանքի գոչե, պատերազմի մաչկերով խորակիրով ցուցահանդես վաճառքը։ Արմենպրեսի հաղորդմամբ ցուցահանդեսի բացումը տեղի ունենա փետրվարի 7-ին ժամը 17:00-ին 19:00։ Կներկայացվին դարբեր նկարիչներու ստեղծագործություններ, պատերազմի պատճառած կորուստներու պատմություններ եւ պատերազմի հետ կապված այլ նյութեր։ Ցուցասրահին ներստեղի ունենա նաեւ արվեստ, մոտիվացիա եւ ինֆորմացիա թեմաներով սեմինարներ։ Նախագիծի նպատակն է ցույց տալ աշխարհին այն ցավալի կորուստները ու ապրումները, որ ունեցած ենք եւ որոնց հետ կշարունակենք ապրել։ Ցուցահանդես վաճառքի ամբողջ հասույթը կօգտագործվի բարեգործական նպատակներով։ Հայաստանի Պետական ջազ-նվագախումբը փետրվարի 19-ին Հայաստանի ճարտարապետներու միության թահլիճին մեջ հանդես կուքա ռետրո ջազ խորակիրով համերգով։ Արմենպրեսի հաղորդմամբ նվագախումբի քաղարվեստական ղեկավար եւ դիրիժոր Արմեն Հյուսնունցի ղեկավարությամբ կսպասվի երաժշտական ճանապարհորդություն թեպի 20-րդ դարի առաջին գես մեծ ջազ նվագախումբերով ոսկե ժամանակաշրջան։ Գհնչեն, Թիուկ Էլինգտոնի, Գլեն Միլերի, Թոմի Թորսի, Քաունթ Բեյսի, Արտեմի Այվազյանի ստեղծագործությունները։ Նվագախումբը գրեթե մեգամյա համավարակային թաթարեն ետք այս համերգներով գվերսկսի թեմատիկ համերգներու շարքի իր բազային Հայաստանի ճարտարապետներու միության շենքի տահլիճին մեջ։ Ջազ նվագախումբը անցած աշնանը սկավարակ ցայնագրեր է, որը հարաճիգա օրերուն կներկայացվի ունգնթիրի թադին։ Western Armenia TV-ի եթերով հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆֆի Քորթոշեանը ներկայացուց նոր լույս տեսած վարձ կամսակիրը։ Ամսակիրին մեջ դեղ կդած են հետևյալ նյութերը. Արեւմտեան Հայաստանի պատմական հուշարձաններու թուրքական ցուցանակները, պատմական քաղաք Անիքիրքի հրախոսությունը, հայերու եկեղեցաշինական կորձունեությունը Ռումինիայի մեջ եւ այլն։ Անդրադարձավ դայքի մեջ հայկական մշակութային գոթողներու որբես վրացական ներկայացնող ցուցանակներուն, Արեւմտեան Հայաստանի մշակութային ժառանգությանը եւ այլն։ Այսօրվա համար նախադեսած ենք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Բոլսո Սայատնովա երգչախումբ Յամանիարի ստեղծագործությունը։ Ես արևակյան փողջական դարբերակը ներկայացված Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։